կոնֆերանսը շատ նեղ մասնագիտական կոնֆերանս է, նվիրված JavaScript ծրագրման լեզվին։ Ինքը իրենց ներկայացնում է իրական փորձի փոխանակման ինչ-որ մեր հարթակ, որտեղ փորձառուները իսկ փորձով սկսնակներ և ուրիշ մասնագետներ են, որոնք նոր այդ հենց այդ ուղղությանը չեն առնչվում։ Ինչ է տալիս այդ մարդկանց ես ամենի չէ, ովքեր լսում են, ովքեր չգիտեն, նոր գիտելիքներ։ Հա, նոր, նախ ստանում են նոր գիտելիքներ, եթե շատ լուր տեխնիկական հարցեր կան, որ մեկը փորձի փոխանակման միջոցով դամիջալ էֆեկտիվ ասացվում։ Բացի դրանից կարող նշեմ, որ համել ավելի ոնց որ հայտնի ենք դարձում JavaScript լեզուն հենց Հայաստանում, որտեղ ինքը իրականում աշխարհի ամենահայտնի ծրագրման լեզուն է, որ նոր սերուն մեջ գրեմ մարդիկ, ովքեր ուզում են դառնալ ծրագրավորող, ավելի կողմնորոշված լինեն, թե իրանք ինչ ուղղությամբ գնան։ Պարոն Ադամյան, Հայաստանի ձեռքբերումները այս ոլորտում ինչպիսին են և խնդիրները։ Հայաստանում բավականին տարածված է այս ծրագրման լեզուն, հենց ինքս ես Simply Technologies կազմակերպության համահիմնադիրն եմ, մենք ամբողջությամբ մեր ամբողջ տեխնոլոգիական ստեկը, այսպես կոչված, հիմնված է JavaScript լեզուն վրա։ Ու իրականում, երբ կազմակերպում ենք ես միջոցառումը, մեզ թվում էր, թե այսքան մարդ հետաքրքրված չի լինի, դրանով կարող եմ ասել, որ բավականին զուտ տարածված է այս լեզուն Հայաստանում, ու շատ դա ուրախալի է իրականում։ Ինչ հաջողություններ ունեք հաջողությունները ինձ թվում է, բայց եւ այլն հաջողությունները այդ կազմակերպությունների ինչ որ պրոդուկտների տեսքով կարող է լինել, բայց հենց լեզվի տեսանկյունից այն, որ մենք լուրջ մասնագետներ ունենք, դա արդեն մեծ հաջողություն։ Եվ ի՞նչ պոտենցիալ կա որը կարող է դարձնել եւ հաջողությունների ստեղծել այս ներդրումը գրանցել։ Ոքի։ Ոստի հարցը։ Գլոբալ պրոտոկոլը։ Դա գիտեք ինչ չէ, իրականում այս ներդրումը որովհետեւ ծրագրավորման առաջ ես պատկերացնում եմ, իհարկե ձեր համար դժվար կլինի։ Բայց ընդհանրապես ինքը ոնց որ ծրագրման աշխարհում մի հատ ինչ-որ միջոց է, ոնց որ JavaScript-ն է, այս որով կարելի է միտքը տարբեր հարցեր։ Հիմա ինքը շատ լավ միջոց է, ու շատ տարածված, շատ արագ զարգանում է ընդհանուր աշխարհում, ու դրա համար Հայաստանում կարելի է Հայաստանում էլ նույնպես զարգանա։ Ու քանի որ ՏՏ-ն Հայաստանում շատ կարևոր ճյուղ է, կարծում եմ, որ JavaScript-ների մասնագետի քանակը եթե շատանա, որակը բարձրանա, մենք ավելի մեծ պոտենցիալ ունենանք համաշխարհային շուկայում, որպես ծրագրավորման ապահովման ինչ-որ outsourcing-ի և գիր և պրոդուկտների զարգացում։